Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ մեծ սրտով նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ясновидящая, ведический астролог. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту для каждого человека, отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, дорогие мои, обращайтесь. Ինչպես գիտեք, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Կարող եք գրել ձեր անունը, ձեր տարիքը, ձեր սոցիալական վիճակը, ամուսնացած եք, բաժանված եք, կարող եք գրել ձեր հարցը, անձնական ոլորտին է վերաբերվում, ֆինանսական ոլորտին, առողջական ոլորտին, նաև կարող եք այսպիսի հարցեր տալ, ձեր վրա կա թուղթուգիր, անեծք կամ որևէ այլ տեսակի նեգատիվ էներգետիկա, ես մեծ-մեծ ուրախությամբ ձեր այդ հարցերին կպատասխանեմ։ Дорогие мои подписчики, я знаю, что много моих подписчиков, они люди, которые понимают русский язык, вы можете давать ваши вопросы, я с большим удовольствием и на ваши вопросы отвечу. Пишите свое имя, сколько вам лет и вопрос. Личные отношения, любовные отношения, финансовая сфера, здоровье, наличие негатива. Я с большим удовольствием, дорогие мои подписчики, и на ваши вопросы тоже отвечу. Սկսենք, սիրելիներս։ Շնորհակալ եմ նվերների համար։ Հերմինե, 21 տարեկան, ընդհանուր։ Հերմինե, 21 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում։ Սիրելի Հերմինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, հատկապես ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս, որ երազանքներ, նպատակներ ունեք, ձեր երազանք նպատակները կատարվում են, սիրելի Հերմինե։ Հաջողություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար։ Կարинե, 45 лет. Финансы. Посмотрим, что говорит Всевышний. Կարինե, 45 лет, финансы. Дорогая Карине, вообще-то показывает, на вас есть негатив. Это может быть порча, может быть и проклятие на роду, родовое проклятие. Поэтому у вас закрыты финансы. У вас не закрыты не только финансы, дорогая Карине, это влияет и на ваши личные отношения, и на ваше здоровье. Обращайтесь к экстрасенсу, делайте чистку, избавьтесь от этого негатива, дорогая Карине. И у вас не только будут финансы, но и будет удача во всем сфере вашей жизни. Причина, что у вас нету финансы, родовое проклятие или порча. Լաուրա, 33 տարեկան, անձնական։ Լաուրա, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լաուրայի համար։ Սիրելի Լաուրա, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս հաղթանակներ, ցույց է տալիս երջանկություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Լաուրա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս ձեր անձնական ոլորտում։ Ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Լաուրա, ձեր երազանքները, նպատակները կատարվում են, կատարվելու է։ Ռոզա, 37 տարեկան, անձնական։ Ռոզա, 37 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռոզայի համար։ Ռոզա, 37 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ռոզա, կա խնդիրներ, կա դժվարություններ, որից դուք չեք կարողանում դուրս գալ, չեք կարողանում հաղթահարել։ Սիրելի Ռոզա, ձեր և անձնական ոլորտում է ցույց տալիս պրոբլեմ, նաև ձեր ֆինանսական ոլորտում է ցույց տալիս պրոբլեմ։ Գիտեք ինչ, խնդիրներ այդպես ուժեղ նեգատիվ չկա, թուղթուգիր, անեծք, բայց գիտեք ինչ, սիրելի Ռոզա, կա նա նեգատիվ աչքի տեսքով, նավսի տեսքով։ Դիմեք էքստրասենսի, մի հատ մաքրման գործողություն կատարեք, նաև ձեր վրա պաշտպանություն դրեք, ձեզ համար ֆինանսական, և ֆինանսական, և անձնական ոլորտի համար հատուկ թալիսմաններ պատրաստեք, և ձեր կյանքի մոտ ամեն ինչ լավ կլինի։ Ցույց է տալիս նավս, ցույց է տալիս նախանձ, սիրելիս, խորհուրդ եմ տալիս ընդհանրապես մի քիչ փակ բերան եղեք, անընդհատ մի խոսացեք, ամեն մարդու մի պատմեք, որովհետև աստղը ցույց է տալիս, որ դուք ինչ ցանկանում եք, որ լինի, չի ստացվում։ Ոչ ֆինանսական ոլորտում, ոչ անձնական ոլորտում, ինչ ցանկանում եք, ձեզ թվում է, թե հաջողություն կլինի, փակվում է, բայց դա ոչ թե թուղթուգիր է, ուղղակի ամեն մարդու հետ մի կիսվեք, որովհետև ամեն մարդ չէ, որ դրական էներգիա ունի։ Այստեղ ցույց է տալիս, կա նեգատիվ աչքի տեսքով, որը փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Մաքրվեք, պաշտպանություն դրեք, ձեզ համար հատուկ թալիսմաններ պատրաստեք, որպեսզի այդ նեգատիվը ձեր վրա չազդի։ Շատ դեպքերում թուղթուգիրը անեծքը այդքան ուժ չի ունենում, ինչքան մարդու նեգատիվ աչքի պատճառած դժբախտություններն ու դժվարությունները։ Վերան, բարի եղեք, անունը մի քիչ ճիշտ գրեք, ես չեմ հասկանում, Վերանը ո՞րն է, ինչ անուն է, գրած է Վերան, մի քիչ ճիշտ գրեք, որպեսզի ես ավելի կոնկրետ հասկանամ, ձեր հարցին պատասխանեմ։ Ալլա, 23 տարեկան, Ալլա, 23 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ալլայի համար։ Ալլա, 23 տարեկան, անձնական։ Սիրելի Ալլա, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով ձեր անձնականը փակված է։ Փակված է նաև ձեր ընտանիքի անդամների, ձեր եղբայրներ, քույրեր, ցույց է տալիս և հայրական ազգին է փակված, և մայրական ազգն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից ձերբազատվեք և ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Եթե չմաքրվեք, ընդհակառակը, քանի գնա, այնքան կվատանա։ Նույնիսկ ցույց է տալիս հնարավոր է առողջական խնդիրներ։ Գոհար, 35 տարեկան, առողջական։ Գոհար, 35 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 35 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Ճիշտ է, կան խնդիրներ, սիրելի Գոհար, բայց նաև կա ապաքինում, դուք կապաքինվեք, ցույց է տալիս ուղղակի որոշակի ժամանակ, ցույց է տալիս, որ պետք է անպայման դիմեք բուժհիմնարկության, լսեք բժիշկների խորհուրդները, ցույց է տալիս ապաքինում, ցույց է տալիս լավացում։ Դուք կապաքինվեք, սիրելի Գոհար։ Արևիկ, 44 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արևիկի համար։ Արևիկ, 44 տարեկան։ Սիրելի Արևիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր մոտ կան խնդիրներ, կան պրոբլեմներ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինի հաջողություն։ Սիրելի Արևիկ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդակ, որի պատճառով դուք ոչ թե առաջ չեք գնում, նույնիսկ տեղում չեք դոփում, դուք հետընթաց եք ապրում, ինչին ձեռ եք տալիս քանդվում է և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, և առողջական ոլորտում։ Եթե չմաքրվեք, ավելի վտանգավոր իրավիճակներ կլինի, հիմքերներ կկորցնեք, ինչի վրա որ հիմնվում եք, դրանք էլ կկորցնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Վերան, 46 տարեկան, անձնական։ Վերան, 46 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Վերան, 46 տարեկան, անձնական։ Սիրելի Վերան, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից և նոր կլինի անձնական։ Քանի կա այս նեգատիվը, ձեր անձնականը փակված է, քանդված է, ձեր և կյանքի բոլոր ոլորտներում էլ է քաոսային իրավիճակ, ոչ միայն անձնական ոլորտում։ Ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա անեծք կա, ձեր վրա կախարդանք կա, ձեր անձնականը փակված է։ Վիոլետա, 24 տարեկան, անձնական։ Վիոլետա, 24 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը Վիոլետայի համար։ Վիոլետա, 24 տարեկան, անձնական։ Կան խնդիրներ, սիրելի Վիոլետա։ Սիրելի Վիոլետա, ձեր վրա կա թուղթուգիր, հենց ձեր վրա, սա ոչ թե տոհմական անեծք է, այլ ձեր վրա կա գիր։ Ձեր ամուսնությունը, ձեր ամուսնության վրա կա կատարված կախարդանք, կա կապ, կա գիր, կա մագիա, որի պատճառով ձեր անձնականը չի ստացվելու, չի ստացվում, նաև չի ստացվելու։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք և կլինի հաջողություն։ Այս սա ոչ թե տոհմական անեծք է, այլ անհատական ձեր վրա կատարված գործողություն է, ձեր վրա կատարված կախարդանք է։ Արմինե, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե, 21 տարեկան, անձնական։ Քնած է ձեր անձնականը, սիրելի Արմինե, բայց իմացեք, որ քնած չէ, այդ քնած իրավիճակից ձեր անձնականը դուրս է գալիս, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Արմինե, դուք կարողանալու եք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվել, ձեր դեմ ճանապարհներ է բացվում, ձեր դեմ հնարավորություններ է բացվում, ձեր անձնական ոլորտում այդ քնած իրավիճակը անցնելու է, լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, լինելու է անձնական հաղթանակներ։ Ալբերտ, 29 տարեկան, ֆինանսական։ Ալբերտ, 29 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալբերտի համար։ Ալբերտ, 29 տարեկան, ֆինանսական։ Կան խնդիրներ, սիրելի Ալբերտ, և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում, սիրելի Ալբերտ, գիտեք ինչ, կան խնդիրներ և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում, բայց այդ խնդիրները չեն գալիս թուղթուգրից, չի գալիս մագիայից, ցույց է տալիս ուղղակի որոշակի ժամանակ, մի քիչ համբերություն, մի քիչ աշխատասիրություն, և դուք ձեր այդ ֆինանսական խնդիրներն էլ կհաղթահարեք, ձեր անձնական ոլորտում էլ կլինի հաջողություն և հաղթանակ, ձեր դեմ ճանապարհներ են բացվում, սիրելի Ալբերտ, մի վախեցեք, մի հիասթափվեք, մի հուսահատվեք, ցույց է տալիս և անձնական ոլորտում է լինելու հաջողություն, և ֆինանսական ոլորտում դուք կարողանալու եք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս գալ։ Վիկա, 43 տարեկան, անձնական։ Վիկա, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Վիկայի համար։ Կան խնդիրներ, սիրելի Վիկա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս։ Ինչ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Վիկա, այդ խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ճանապարհը և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություններ, լինելու է հաղթանակներ։ Շնորհակալ եմ։ Վերգինե, 47 տարեկան, անձնական։ Վերգինե, 47 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Վերգինե, 47 տարեկան, անձնական։ Կան խնդիրներ, սիրելի Վերգինե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, մի վախեցեք, մի հուսահատվեք, երազանքներ ունեք, նպատակներ ունեք ձեր անձնական ոլորտում, ձեր այդ երազանքները, նպատակները կատարվելու են։ Ինչի մասին որ մտածում եք, ինչի մասին որ երազում եք, սիրելի Վերգինե, ձեր այդ երազանքները, նպատակները կատարվում են։ Աստծո ձեռը, տիեզերական ուժերի ձեռը ձեր վրա է, ճիշտ ուղղությամբ է ուղղորդում։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, սիրելի Վերգինե, ձեր անձնական ոլորտում, այդ խնդրից, պրոբլեմից դուք հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հերմինե, 21 տարեկան, գործնական։ Հերմինե, 21 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Հերմինե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և գործնական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ձեր դեմ բացվում է ճանապարհներ։ Դուք և մասնագիտական, և ֆինանսական ոլորտում եք ունենալու հաջողություն, սիրելի Հերմինե, նաև ձեր անձնական ոլորտում է լինելու է հաջողություն և հաղթանակներ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Անժելա, 24 տարեկան, անձնական։ Անժելա, 24 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անժելայի համար։ Սիրելի Անժելա, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, սիրելի Անժելա, երջանկություն է ցույց տալիս։ Ձեր կյանքի մեջ այնպիսի անձնական փոփոխություններ է մտնելու ձեր անձնական կյանքում, որ դուք նույնպես զարմանալու եք, զարմանալու է, այնպիսի անձնական ոլորտում հաջողություններ եք ունենալու, որ երջանկություն է ցույց տալիս, սիրելի Անժելա։ Հերմինե, 45 տարեկան, աշխատանք, ֆինանսական։ Հերմինե, 45 տարեկան, աշխատանք, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Հերմինե։ Սիրելի Հերմինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որի պատճառով ոչ միայն անձնական ոլորտում է, ֆինանսական ոլորտում, գործնական ոլորտում է պրոբլեմներ, կան նաև ձեր անձնական ոլորտում։ Այս թուղթուգիրը, այս մագիան կատարված է ձեր անձնականի վրա, որը փակում է ոչ միայն ձեր անձնականը, նաև փակում է ձեր ֆինանսականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս կախարդանքից, այս մագիայից և ձեր ֆինանսական ոլորտում, նաև անձնական ոլորտում կլինի հաջողություններ, կլինի հաղթանակներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար, շնորհակալ եմ սիրելիներս։ Գագիկ, 56 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գագիկի համար։ Գագիկ, 56 տարեկան, անձնական։ Սիրելի Գագիկը, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, չսպասված հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, սիրելի Գագիկ, դուք այդ խնդիրը, այդ պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է անձնական երջանկություն, անձնական հաջողություն։ Ինչ երազանք որ ունեք, սիրելի Գագիկ, ձեր անձնական ոլորտի հետ կապված, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվում են։ Նարինե, 46 տարեկան, անձնական։ Նարինե, 46 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Նարինե, 46 տարեկան, անձնական։ Սիրելի Նարինե, ձեր անձնական ոլորտում հաջողություն է, ձեր անձնական ոլորտում երջանկություն է, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Նարինե, դուք այդ խնդրից, պրոբլեմից ձերբազատվում եք։ Ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք ձեր անձնական ոլորտում, սիրելի Նարինե, ձեր անձնական ոլորտում դրանք կատարվելու են։ Լիանա, 48 տարեկան, անձնական։ Լիանա, 48 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Լիանա, 48 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Լիանա, ձեր անձնական ոլորտում, ձեր ֆինանսական ոլորտում, բայց այդ խնդիրները ժամանակավոր են և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Դուք այդ պրոբլեմներից, սիրելի Լիանա, ձերբազատվում եք, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաղթանակներ, ձեր դեմ բացվում են ճանապարհներ։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Կարինէ, 60 տարեկան, դատական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կարինէ, 60 տարեկան, դատական, իրավական հարցերով։ Ինչ է սպասվում։ Կարինէ, 60 տարեկան, իրավական, դատական։ Կա խնդիրներ, սիրելի Կարինէ։ Կա դժվարություններ ձեր իրավական գիտեք ինչ, սիրելի Կարինէ, կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց ցույց է տալիս, որ դուք այդ դատական հարցում դուրս եք գալիս հաղթանակով։ Ցույց է տալիս որոշակի դժվարություններ, սիրելիս, բայց մի հուսահատվեք, դուք այդ իրավիճակից դուրս եք գալիս հաղթանակով։ Այդ դատական պրոցեսը լինելու է ի օգուտ ձեզ, որոշումը ինչ որ կայացնելու են, լինելու է ի օգուտ ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մանե, 36 տարեկան, անձնական։ Մանե, 36 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մանե, 36 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մանե, կա դժվարություններ և անձնական ոլորտ, սիրելի Մանե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով և անձնական դե փակված, և ֆինանսական դե փակված, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, սիրելի Մանե, և ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, քանի կա այս կախարդանքը, քանի կա այս մագիան, սիրելի Մանե, չկա անձնական, չկա ֆինանսական, դիմեք էքստրասենսի, ձերբազատվեք այս մագիայից։ Նատաշա, 29 տարեկան, անձնական։ Նատաշա, 29 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նատաշայի համար։ Սիրելի Նատաշա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա մոգություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս կախարդանքից, այս մագիայից, նոր ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Սիրելի Նատաշա, ձեր վրա կա կախարդանք, մագիա, որի պատճառով առաջ չեք գնում, չեք զարգանում, ընդհակառակը խնդիրներ, պրոբլեմներ, դեռ մի խնդրից դուրս չեկած, ընկնում եք մյուս խնդրի, մյուս պրոբլեմի մեջ։ Մաքրվեք անպայման, սիրելի Նատաշա, այդ նեգատիվից, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Անգելինա 50 տարեկան անձնական։ Անգելինա 50 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անգելինայի համար։ Անգելինա 50 տարեկան անձնական։ Սիրելի Անգելինա, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Անգելինա, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից դուրս եք գալիս։ Դժվարություն, դժբախտություն թողնում եք անցյալում, ձեր դեմ, սիրելի Անգելինա, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ։ Ձեր կյանքի բոլոր ոլորտներում ցույց է տալիս, որ մտնելու է երջանկության ժամանակահատված։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Այծեմնիկ 52 տարեկան անձնական։ Այծեմնիկ 52 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Այծեմնիկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Այծեմնիկ, և անձնական ոլորտում, սիրելի Այծեմնիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր և ֆինանսականն է փակված, և անձնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքից, այս մագիայից ձերբազատվեք, սիրելի Այծեմնիկ, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում, և ֆինանսական, և անձնական ոլորտում կլինի հաջողություն, կլինի հաղթանակներ։ Այս մագիան, այս կախարդանքը, այս թուղթուգիրը ձեր կյանքի բոլոր ոլորտները չի թողնում, որ զարգանա, ոնց որ ճահիճի մեջ լինեք, քաոսի մեջ լինեք, սիրելի Այծեմնիկ, ձերբազատվեք և ձեր դեմ կբացվի հաջողության ճանապարհները։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, տեսնենք ինչ է ասում։ Մերի Մերի 24 տարեկան անձնական։ Մերի 24 տարեկան անձնական։ Սիրելի Մերի, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք ձեր անձնական ոլորտում, սիրելի Մերի, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Գայանե 55 տարեկան անձնական։ Գայանե 55 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե 55 տարեկան անձնական։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, այնպիսի անակնկալ հաջողություն և երջանկություն է լինելու, որին դուք էլ չեք հավատում, բայց տիեզերքը ձեր դեմ բացում է հնարավորություններ, կա անձնական երջանկություն։ Եթե խնդիրներ կա, սիրելի Գայանե, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր դեմ սկսվում է հաջողության, հաղթանակների ժամանակահատվածը։ Մեծ ուրախ անակնկալ է ձեզ սպասվում, սիրելի Գայանե։ Թելման 27 տարեկան անձնական, Թելման 27 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թելմանի համար։ Թելման 27 տարեկան անձնական։ Սիրելի Թելման, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Թելման, դրանք կատարվում են, ամուսնություն է ցույց տալիս, ընտանիք է ցույց տալիս, սիրելի Թելման, ձեր երազանքները, նպատակները կատարվում են, երջանկություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Ձեզանից էլ աշխալուսանք եմ սպասում, սիրելի Թելման։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ժաննա, Ժաննա 33 տարեկան անձնական։ Ժաննա 33 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ժաննայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Ժաննա։ Ցույց է տալիս, որ կա խնդիրներ։ Գիտեք ինչ, կա խնդիրներ ձեր և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում, բայց այդ խնդիրները, այդ պրոբլեմները ժամանակավոր են, սիրելի Ժաննա, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Մի քիչ հուսահատվեք, մի քիչ հիասթափվեք, ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս, սիրելի Ժաննա։ Սարգիս, 46 տարեկան, անձնական։ Սարգիս, 46 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սարգիսի համար։ Սարգիս, 46 տարեկան, անձնական։ Սիրելի Սարգիս, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, լինելու է հաջողություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Սարգիս, ձեր անձնական ոլորտում դա կատարվելու է։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Անի Արշավիր, վերջ է լինելու, թե ուղղակի ժամանակավոր դադար է։ Անի Արշավիր, վերջ է լինելու, թե ժամանակավոր դադար։ Կա խնդիրներ, սիրելի Անի, սիրելի Արշավիր։ Ոչ, ժամանակավոր դադար է։ Ձեր անձնական ոլորտում վերջ չի լինելու հարաբերության, ուղղակի ժամանակավոր դադար է, հարաբերությունների մեջ նորից ակտիվություն, նորից միություն է ցույց տալիս։ Իրինա, 38 տարեկան, անձնական։ Իրինա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Իրինա, ձեր անձնական ոլորտում հաջողություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե նույնիսկ կա խնդիր, կա պրոբլեմ, սիրելի Իրինա, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, երջանկություն է ցույց տալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի, սրտիկների համար։ Մարա, 37 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարայի համար։ Մարա, 37 տարեկան, անձնական։ սիրելի Մարա, ձեր և անձնական ոլորտում, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ, խնդիրներ, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված, սիրելիս։ Հաջողություն է ցույց տալիս և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Հաջողություն, երջանկություն, Քնարիկ 46, 41 տարեկան անձնական։ Քնարիկ 41 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Քնարիկ 41 տարեկան անձնական։ Սիրելի Քնարիկ, ձեր վրա կա թուղթուգեր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը ամբողջովին փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, սիրելի Քնարիկ, ձերբազատվեք, նոր կլինի անձնական երջանկություն։ Սա փակում է ձեր անձնական երջանկության ճանապարհը, անձնական չկա, սիրելի Քնարիկ։ Քանի այդ նեգատիվը կա, անձնական չկա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հակոբ, 42 տարեկան, գործնական։ Հակոբ, 42 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հակոբի համար։ Սիրելի Հակոբ, ձեր գործնական ոլորտում, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, սիրելի Հակոբ, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, ֆինանսական հաջողություններ է ցույց տալիս, սիրելի Հակոբ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Գայանե, 60 տարեկան, ընտանեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե, 60 տարեկան, ընտանեկան։ Գայանե, 60 տարեկան, ընտանեկան։ Սիրելի Գայանե, եթե նույնիսկ կա խնդիրներ, կա պրոբլեմներ, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմներից ցույց դուրս եք գալիս։ Ձեր ընտանեկան կյանքի մեջ, ձեր անձնական ոլորտում, ձեր կյանքի մեջ մտնում է հաջողության ժամանակահատված, հնարավորություններ է բացվում, ուրախության ժամանակահատված է։ Սիրելի Գայանե, եթե խնդիր կա, պրոբլեմ կա, թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է երջանկության ժամանակահատված։ Ինչ երազանքներ, նպատակներ, որ ունեք, դրանք բոլորը կատարվելու են։ Երջանկություն է ցույց տալիս, սիրելի Գայանե։ Ձեր ընտանիքի մեջ, ձեր անձնական ոլորտում երջանկությունն է ցույց տալիս։ Հարցեր կա, որի մասին շատ եք մտածում, այդ հարցերը լուծվում են ի օգուտ ձեզ։ Սվետլանա, 43 տարեկան, անձնական։ Սվետլանա, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սվետլանայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սվետլանա, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչի համար որ հարց ես տվել, ձեր այդ նպատակը, երազանքը կատարվում է։ Ձեր անձնական ոլորտում հաջողություն է ցույց տալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գայանե։ Սիրելի Գայանե, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով և անձնական է փակված, և ֆինանսական է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Գայանե, և ձեր անձնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն։ Խնդիրներ կա, որը գալիս են, տոհմական անեծք կա, և հայրական, և մայրական անցքը փակված է, որի պատճառով, սիրելի Գայանե, ձեր մոտ անընդհատ խնդիրներ են, անընդհատ պրոբլեմներ են, դուք ոչ մի բանի հեշտությամբ չեք հասնում, ձեր մոտ անընդհատ, գիտեք ինչ, եթե մի բան ուզում եք անել, յոթը կաշի եք փոխում, բայց էդ էլ վերջում չի ստացվում, որովհետև այդ նեգատիվը չի թողնում, որ դուք հաջողություն ունենաք, որ դուք առաջ գնաք, սիրելի Գայանե։ Անպայման մաքրվեք այդ նեգատիվից և դուք կտեսնեք, թե ինչպիսի փոփոխություն կլինի ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Շուշաննա, 22 տարեկան, անձնական։ Շուշաննա, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Շուշաննայի համար։ Սիրելի Շուշաննա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա անեծք, որը փակում է և ձեր անձնականը, և ձեր հաջողությունը, ձեր կյանքի բոլոր ոլորտները։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, սիրելի Շուշաննա, դուք դեռ երիտասարդ եք, անտեղի ժամանակ մի կորցնեք։ Գիտեք ինչ, եթե ձեզ թվում է, թե կկարողանաք այս իրավիճակը ինքնուրույն հաղթահարել, սիրելի Շուշաննա, չեք կարողանա հաղթահարել։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ լինի հաղթանակ։ Թե չէ, ճիշտ է, գալիս եք, կանգնում եք պատի առաջ, փակուղու առաջ, բոլոր ելքերը, բոլոր լուծումները փակված են, սիրելիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Քրիստինե, 46 տարեկան, ֆինանսական։ Քրիստինե, 46 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Սիրելի Քրիստինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ֆինանսականը զերո է, պարտքեր են, խնդիրներ են։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս մագիայից, այս կախարդանքից, նաև դրեք պաշտպանություն, որպեսզի նորից այս կախարդանքն ու մագիան չլինի ձեր վրա։ Ձեր ֆինանսական պրոբլեմները այս նեգատիվի արդյունքն են։ Այս նեգատիվը չի թողնում, որ դուք ունենաք ֆինանսներ, որ դուք ունենաք ֆինանսական հաջողություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձերբազատվեք այդ նեգատիվից։ Կարեն, 23 տարեկան, գործնական։ Կարեն, 23 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարենի համար։ Կարեն, 23 տարեկան, գործնական։ Սիրելի Կարեն, ձեր եթե նույնիսկ կա խնդիրներ, եթե նույնիսկ կա պրոբլեմներ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից ձերբազատվում եք, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր և գործնական ոլորտում է լինելու հաջողություն և անձնական ոլորտում։ Հերիքնազ, 40 տարեկան, կմիանաք ձեր ամուսնուն, թե ոչ։ Հերիքնազ, 40 տարեկան, Լևոն, կմիանաք ձեր ամուսնուն, թե ոչ։ Հերիքնազ, Լևոն, միություն կլինի, թե ոչ։ Կան խնդիրներ, սիրելի Հերիքնազ։ Սիրելի Հերիքնազ, ձեր բաժանության պատճառը ձեր վրա կատարված թուղթուգիրն է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս թուղթուգրից, որպեսզի լինի միություն։ Քանի կա այս թուղթուգիրը, չի լինի միություն։ Իսկ եթե ձերբազատվեք այս թուղթուգրից, սիրելի Հերիքնազ, իհարկե կլինի ձեր մեջ միություն։ Ձեր բաժանության պատճառը նեգատիվն է, կախարդանքն է, մագիան է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձերբազատվեք այդ նեգատիվից, սիրելի Քրիստինե, և կլինի միություն։ Քանի կա այդ նեգատիվը, չկա միություն, սիրելիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Անժելա, 22 տարեկան, անձնական։ Անժելա, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Անժելա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ցույց է տալիս, որ ինչ-որ խնդիրներ է եղել, պրոբլեմներ է եղել, որի պատճառով հիասթափություն է ցույց տալիս։ Գիտեք ինչ, սիրելիս, այդ խնդիրներն ու պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ հաջողություն է, ձեր դեմ երջանկություն է և ձեր անձնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի ժամանակ։ Մի հիասթափվեք, ուղղակի որոշակի ժամանակ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Մայիս, Մարթա, 47 տարեկան, անձնական։ Մարթա, 47 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մարթա, 47 տարեկան, անձնական։ Սիրելի Մարթա, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից ձերբազատվում եք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաղթանակներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար, լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Սյուզի, 32 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սյուզի, 32 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Սյուզի, կա խնդիրներ, չեք կարողանում այդ խնդիրներից ձերբազատվել։ Գիտեք ինչ, սիրելի Սյուզի, ցույց է տալիս ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, սիրելի Սյուզի, որովհետև ցույց է տալիս, որ ձեր մոտ ամեն ինչ գլխի վրա թառած է։ Դուք փոխանակ գնաք դեպի լույսը, ընդհակառակը գնում եք դեպի խավարը, սխալ ընտրություններ եք կատարում, սխալ որոշումներ եք կայացնում, որովհետև այդ նեգատիվը չի թողնում, որ դուք գնաք ճիշտ ուղղությամբ։ Ձերբազատվեք այդ նեգատիվից, սիրելի Սյուզի, ձերբազատվեք այդ նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Հնարավոր է նույնիսկ ընտանեկան դժվարություններ, դժբախտություն, այդ նեգատիվը փակում է ձեր և անձնականը, փակում է և ձեր գործնականը, սիրելի Սյուզի, խնդիրներ, խնդիրներ կլինեն, 100% վտանգավոր իրավիճակներ կլինեն։ Էմմա, 20 տարեկան, անձնական։ Էմմա, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Էմմա, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Էմմա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով ձեր անձնականը չի ստացվել։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, դուք հիմա շատ մեծ ծանր հոգեբանական վիճակի մեջ եք։ Սիրելիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք և ձեր դեմ կբացվի հաջողության ճանապարհը։ Եթե այս կախարդանքը մնա, ձեր կյանքը անընդհատ կլինի այս հոգեբանական քանդված քաոսային վիճակի մեջ։ Ձեր վրա հատուկ կատարած թուղթ ու գիր կա, որ պիտի լիներ ամուսնություն, դա չի եղել։ Բայց դա միայն այդ ամուսնության ճանապարհը չէ, որ խնդիրներ է առաջացնում, դա ձեր կյանքի բոլոր ընթացքում խնդիրներ է առաջացնելու։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հերմինե, 27 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 27 տարեկան։ Տեսնենք, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Հերմինե, 27 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Հերմինե։ Կա խնդիրներ և անձնական ոլորտում։ Գիտեք ինչ, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Դուք, եթե խնդիրներ էլ կա, սիրելի Հերմինե, դուք այդ խնդիրները կարողանալու եք լուծել, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է ճանապարհներ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություններ, լինելու է հաղթանակներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Անչափահասներին չեմ նայում, բարև ձեզ։ Գոհար, 59 տարեկան, ֆինանսական։ Գոհար, 59 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 59 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր կյանքի ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ կան պրոբլեմներ, դուք այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր դեմ բացվում է հաջողության հնարավորությունների ճանապարհ։ Բարև ձեզ, բարև ձեզ, շատ լավ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեզանից բոլորից։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մայիս։ Չէ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լիդիա, 29 տարեկան, աշխատանք։ Լիդիա, 29 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Լիդիա, 29 տարեկան, աշխատանք։ Կան խնդիրներ, սիրելի Լիդիա, կան խնդիրներ, գիտեք ինչ, սիրելի Լիդիա, ճիշտ է, կան խնդիրներ ձեր ֆինանսական ոլորտում, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Մի հիասթափվեք, մի վախեցեք, մի հուսահատվեք և ձեր աշխատանքային ոլորտում, և ձեր մասնագիտական ոլորտում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, հենց այնպես չէ, որ անմիջապես, բայց կամաց-կամաց դուք կկարողանաք, եթե նույնիսկ խնդիրներ կա, դուք կկարողանաք այդ խնդիրներից դուրս գալ։ Մի վախեցեք, մի հուսահատվեք, այդ ֆինանսական ոլորտում, գործնական ոլորտում եղած խնդիրներից դուք հաղթանակով դուրս կգաք, ձեր դեմ հնարավորություններ է բացվում։ Սուսան, 40-ը։ Հռիփսիմե, անձնական։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Հռիփսիմե, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հռիփսիմեի համար։ Հռիփսիմե, անձնական։ Սիրելի Հռիփսիմե, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվում են, սիրելի Հռիփսիմե, ձեր դեմ ճանապարհներ է բացվում, ձեր դեմ հնարավորություններ է բացվում, հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում, սիրելի Հռիփսիմե։ Սուսաննա, ֆինանսական, Սուսաննա, 39 տարեկան, ֆինանսական, Սուսան, 39 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուսաննայի համար։ Սուսաննա, 39 տարեկան, ֆինանսական։ Կան խնդիրներ, սիրելի Սուսաննա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Սիրելի Սուսաննա, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է երազանքների կատարում։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր ֆինանսական, գործնական ոլորտում լինելու է հաղթանակներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարի, 27 տարեկան, ապագա։ Մարի, 27 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիի համար։ Մարի, 27 տարեկան, ապագա։ Սիրելի Մարի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր ապագան փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվի տակից, սիրելի Մարի, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ կլինի հաջողություն։ Քանի կա այս թուղթուգիրը, քանի կա այս մագիան, չի լինի հաջողություն, ընդհակառակը անընդհատ խնդիրներ, անընդհատ պրոբլեմներ։ Նարինե, 33 տարեկան, անձնական։ Նարինե, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նարինե, եւ անձնական ոլորտում, գիտեք ինչ, սիրելի Նարինե, կա խնդիրներ, բայց նաեւ կա լուծում։ Եթե դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվում եք, ձեր եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություններ, լինելու է հաղթանակներ, ինչ երազանքներ, նպատակներ, որ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, այդ խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Վարդուհի, 19 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարդուհու համար։ Վարդուհի, 19 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Վարդուհի, սիրելի Վարդուհի, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, եւ անձնականն է փակված, եւ գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս թուղթ ու գրի տակից, այս անեծքի տակից, այս մագիայի տակից, սիրելիս, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մարիետա, 21 տարեկան, անձնական։ Մարիետա, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիետայի համար։ Մարիետա, անձնական։ Սիրելի Մարիետա, հաջողություն է ցույց տալիս, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այս խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս, ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս, բայց անպայման լինելու է հաղթանակ, անպայման լինելու է հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում, ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ ուղիղ եթերում պատասխանում եմ ձեր հարցերին։ Իմ այս կատարած գործողության համար որպես նվեր կարող եք դնել ձեր լայքերը, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Ընդհանրապես Կոնտակտում, TikTok-ում, Տելեգրամյան ալիքներում ունեմ վճարովի կոնտակտ, որին նույնպես կարող եք գրանցվել։ Հղումը իմ TikTok-յան ալիքների վրա, Facebook-յան ալիքների վրա կա, նման ձևով կարող եք գտնել այդ վճարովի ալիքները։ Այնտեղ իմ յուրահատուկ կանխատեսումներն են, հմայախոսությունները, ծիսակարգերը, որին դուք եթե գրանցված լինեք, ինքնըստինքյան այդ յուրահատուկ կանխատեսումներին, ծիսակարգերին կկարողանաք մասնակցել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սյուզի Բագրատ, կմիանաք, ապագա կա թե ոչ։ Սյուզի Բագրատ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սյուզի Բագրատ, կմիանաք, ապագա կա թե ոչ։ Այո, սիրելի Սյուզի, սիրելի Բագրատ, կմիանաք, ապագա կա։ Այո, ապագա կա։ Բարև ձեզ։ Սուսաննա, 21 տարեկան, ապագա։ Սուսաննա, 21 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուսաննայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սուզաննա։ Սիրելի Սուզաննա, ցույց է տալիս, որ կա խնդիրներ, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր հայրական ազգը փակում է ձեր անձնականը, փակում է ձեր ապագան։ Դուք էլ լավ գիտեք, որ կա նեգատիվ, որը չի թողնում, որ դուք ձեզ կարողանաք ճիշտ զգալ, չի թողնում, որ ձեր անձնականը լինի, չի թողնում, որ դուք կարողանաք կյանքի մեջ ձեր տեղը գտնել։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, սիրելիս, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն, կլինի երջանիկ ապագա, քանի այս նեգատիվը կա, ձեր ապագան կա, փակուղով առաջ է։ Դժվարություններ, խնդիրներ և պրոբլեմներ են լինելու։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Էդիկ, 24 տարեկան, անձնական։ Էդիկ, 24 տարեկան, անձնական։ Էդիկ, 24 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդիկի համար։ Սիրելի Էդիկը, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կապ, ձեր վրա կա կախարդակ, որի պատճառով ձեր անձնականը փակված է։ Միայն անձնականը չի փակված, սիրելի Էդիկ, դուք դեռ երիտասարդ եք, բայց եթե այս նեգատիվը ձեր վրա մնա, դուք կտեսնեք, որ և ֆինանսական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի խնդիրներ, ձեր վրա հատուկ կատարված թուղթուգիր կա, որով փակված է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս կախարդանքի, այս մագիայի տակից և կլինի անձնական երջանկություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Աննա, 22 տարեկան, ապագա։ Աննա, 22 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 22 տարեկան, ապագա։ Կա խնդիրներ, սիրելի Աննա, ոնց որ ձեր երազանքները, նպատակները փակված են։ Սիրելի Աննա, ձեր հայրական ազգը անեծքի տակ է, տոհմական անեծք կա ձեր վրա, հենց հայրական ազգից ձեր երազանքները, նպատակները փակված են։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Աննա, որպեսզի լինի անձնական։ Քանի կա այս նեգատիվը, ձեր անձնականը փակված է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լիլիթ 40 տարեկան ապագա, Լիլիթ 40 տարեկան ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Լիլիթ 40 տարեկան ապագա։ Սիրելի Լիլիթ, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, եթե նույնիսկ խնդիրներ կա, եթե նույնիսկ պրոբլեմներ կա, սիրելի Լիլիթ, դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվում եք։ Հաջողություններ է ցույց տալիս, սիրելի Լիլիթ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Սյուզի 24 տարեկան ապագա։ Սյուզի 24 տարեկան ապագա։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզիի համար։ Սիրելի Սյուզի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս կախարդանքի տակից, այս մագիայի տակից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Այս նեգատիվը ամբողջովին փակում է ձեր առաջխաղացումը, սիրելի Սյուզի։ Ոնց որ կանգնած լինեք, ոնց որ տեղում դոփեք։ Լարիսա, 33 տարեկան, անձնական։ Լարիսա, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լարիսայի համար։ Լարիսա, 33 տարեկան, անձնական։ Կան խնդիրներ, սիրելի Լարիսա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Լարիսա, ձեր երազանքները, նպատակները կատարվում են։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս հաղթանակով, սիրելի Լարիսա։ Մայիս, 47 տարեկան, գործնական։ Մայիս, 47 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մայիսի համար։ Մայիս, 47 տարեկան, գործնական։ Կան խնդիրներ, սիրելի Մայիս, կան խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Գիտեք ինչ, դուրս եք գալիս այդ խնդիրներից, ճիշտ է, ժամանակ է ցույց տալիս, բայց դուք կկարողանաք ձեր այդ ֆինանսական իրավիճակը հաղթահարել։ Ուղղակի, սիրելի Մայիս, որոշակի ժամանակ է ցույց տալիս, աշխատանք է ցույց տալիս, դժվարություններ է ցույց տալիս, բայց կկարողանաք վերականգնել այս ֆինանսական դժվարությունը, ուղղակի ժամանակ է ցույց տալիս։ Ժամանակ։ Թուխիկ, 32 տարեկան, ապագան։ Թուխիկ, 32 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թուխիկի համար։ Թուխիկ, 32 տարեկան, ապագայ։ Սիրելի Թուխիկը, ձեր եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Թուխիկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Դավիթ, 40 տարեկան։ Դավիթը նորից կքայլի, թե ոչ։ Դավիթ, 40 տարեկան, նորից կքայլի, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ, 40 տարեկան, այո, մեր Դավիթը կքայլի։ Աստծո կամքով, տիեզերական ուժերի կամքով մեր Դավիթը կքայլի, կքայլի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Արմինե, 44 տարեկան, անձնական։ Արմինե, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե, 44 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արմինե, կա դժվարություններ։ Գիտեք ինչ, սիրելի Արմինե, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արմինե, եւ ձեր կյանքի եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն։ Եթե դուք այս նեգատիվից չձերբազատվեք, ընդհակառակը, անընդհատ կլինի հետընթաց, անընդհատ կլինի խնդիրներ, կլինի դժվարություններ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Շնորհակալ եմ։ Լարիսա, 23 տարեկան, ապագայ։ Լարիսա, 23 տարեկան, ապագայ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լարիսայի համար։ Լարիսա, 23 տարեկան, ապագայ։ Կա խնդիրներ, սիրելի Լարիսա։ Սիրելի Լարիսա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով եւ կյանքի ֆինանսական ոլորտում եւ անձնական ոլորտում անընդհատ խնդիրներ է, անընդհատ դժվարություններ է, անընդհատ պրոբլեմներ է։ Սիրելի Լարիսա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լարիսա, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Այդ նեգատիվը ամբողջովին փակում է ձեր առաջխաղացումը, ձեր ճանապարհները։ Դուք էլ չեք կարողանում հասկանալ, թե ինչպես գնաք, ուր գնաք։ Անընդհատ խնդիր, անընդհատ պրոբլեմ, անընդհատ խնդիր, անընդհատ պրոբլեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Անի, 30 տարեկան, ապագայ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 30 տարեկան, ապագայ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Անի, 30 տարեկան, ապագայ։ Կա խնդիրներ, սիրելի Անի։ Բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Սիրելի Անի, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, եթե նույնիսկ խնդիր կա, եթե նույնիսկ պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Սիլվա, 30 տարեկան, անձնական։ Սիլվա, 30 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սիլվայի համար։ Սիրելի Սիլվա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են, եթե նույնիսկ խնդիրներ կա, եթե նույնիսկ պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից ձերբազատվելու եք, սիրելի Սիլվա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գեղեցիկ, 35 տարեկան, ինչ է սպասվում։ Գեղեցիկ, 35 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Գեղեցիկ, սպասվում է հաջողություն և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվում եք։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Հռիփսիմե։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում, ես Երևանում եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Facebook-յան ալիքներում, Կոնտակտում, TikTok-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, Instagram-ում, Odnoklassniki-ում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Սիրելիներս, իմ և Telegram-յան ալիքում, և Կոնտակտում կա վճարովի ալիք, որին դուք կարող եք միանալ, այնտեղ լինելու են յուրահատուկ ուղիղ եթերներ, լինելու են յուրահատուկ կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ համար պատրաստել եմ։ Հղումը այդ Telegram-յան ալիքին, հղումը այդ Կոնտակտի ալիքին, Կոնտակտի դուք կգտնեք իմ TikTok-յան ալիքների վերևում, իմ Facebook-յան ալիքների վերևում, իմ Telegram-յան ալիքներում։ Կարողացեք հղումով միանալ և այդ կանալներում յուրահատուկ ուղիղ եթերներ են լինելու։ Այսօր, սիրելիներս, ավարտում եմ իմ ուղիղ եթերը, վաղը էլի երեկոյան այս ժամին մտնելու եմ, ում չկարողացա պատասխանել, կարող եք վաղը նույնպես միանալ և տալ ձեր հարցերը։ Եթե ունեք հարազատներ, բարեկամներ, ովքեր որ ունեն էքստրասենսի, պարահոգեբանի ծառայության կարիքը, իրենց նույնպես տեղյակ պահեք, որ ես ամեն շաբաթ կիրակի TikTok-յան ալիքներով և Facebook-յան ալիքներով մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ պատասխանում եմ իրենց հարցերին։ Այո, սիրելի Վիկա, դուք կարող եք գրել։ Այսքանը, վաղը ես մտնում եմ էլի ժամը 9-ից 10, մի ժամ ու կեսով եմ մտնում, կամ 9-ին, կամ 8-ին։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։ Շնորհակալ եմ ձեր նվերների համար, շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներիս նման ձևով Հովհաննես 33 տարեկան առողջական մի հատ մեր սիրելի Հովհաննեսին էլ պատասխանեմ։ Տեսնենք ինչպիսի առողջական վիճակ է ու ավարտեմ։ Հովհաննես 33 տարեկան առողջական։ Սիրելի Հովհաննես, ձեր առողջական պրոբլեմը դա թուղթուգրի, դա անեծքի արդյունք է, որպեսզի լինի ապաքինում, որպեսզի լինի լավացում, սիրելի Հովհաննես, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որովհետև ձեր խնդիրը ոչ թե ֆիզիոլոգիական խնդիր է, ձեր խնդիրը այս թուղթուգիրն ու անեծքն է, որ բերել է նման ֆիզիոլոգիական խնդրի։ Եթե, սիրելի Հովհաննես, դուք չմաքրվեք, բուժօգնությունը ձեզ չի օգնի։ Պետք է և բուժման պրոցեդուրաները լինի, և ձեր բիոէներգետիկ դաշտը պետք է մաքրվի, որպեսզի լինի ապաքինում։ Ձերբազատվեք այս թուղթուգրից, սիրելի Հովհաննես, և դուք կլավանաք, և դուք կապաքինվեք։ Ձեր խնդիրը ոչ թե ֆիզիոլոգիական է, ձեր բիոէներգետիկ դաշտի վրա է հարվածը, որի պատճառով եղել է նման առողջական խնդիր։ Դիմեք էքստրասենսի, սիրելի Հովհաննես, մաքրեք այդ նեգատիվը, կլինի առողջացում, կլինի լավացում։ Այսքանը, սիրելիներս, այսքանը։ Շնորհակալ եմ, գրանցվեք իմ ալիքներին, շնորհակալ եմ ձեր նվերների համար, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, մինչև վաղը, սիրելիներս։ Հաջողություն, ցտեսություն։ Վաղը, վաղը, հաջողություն, ցտեսություն, սիրելիներս։